Այսօր տեղի ունեցավ երիտասարդ գործարարների համահայկական առաջին ֆորումի բացումը, որին մասնակցում էին բազմաթիվ երիտասարդ գործարարներ Հայաստանից, Արցախից և Սփյուռքից։ Չնայած նախատեսված էր միջոցառմանը պետք է ներկա լիներ վարչապետը, նրա փոխարեն եկել էր փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը, ով իր ելույթում հույս հայտնեց, որ ֆորումը հայրենիքում գործունեություն ծավալող երիտասարդների թիվը կավելացնի։ Ինչպես կազդի Հայաստանում կոռուպցիոն բարձր ռիսկերը գործարարների ներգրավման վրա, հարցին Վաչե Գաբրիելյանը հիշեցրեց Հայաստանում մեկնարկած կոռուպցիայի դեմ պայքարը։ Կա երկու կողմ, մեկը կա մարդիկ անմիջապես ուզում են որոշակի պաշտոնյաների տեսնել փողոցում եւ կա համակարգային մոտեցումներ, որոնք վերացնում են կոռուպցիոն հնարավորությունները։ Կառավարությունը հիմնականում բնականաբար միտված է երկրորդին, քանի որ դա համակարգային սիստեմիկ լուծումներ են տրվում եւ եթե փաստեր լինում են, ապա բնականաբար կոռումպացած պաշտոնյաները պետք է հայտնվեն փողոցում։ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը համոզված է երիտասարդ գործարարները ծանոթանալով տեղի գործարար միջավայրին եւ հնարավորություններին այստեղ եւս գործարարության մեծ արժեք կստեղծեն։ Նախարարը շեշտադրում է համահայկական բառը հաջողության բանալին տեսնելով հայրենասիրության մեջ։ Այն հայրենիքը, որը այս պահին ձեր նման երիտասարդները սահմանում, պահում եւ պահպանում են, որպեսզի մենք զարգացնենք Հայաստանը։ Այն երիտասարդները, որոնք արյուն են տալիս հայրենիքի պաշտպանության համար, իսկ դուք պետք է քրտինք տաք, միտք տաք, գործ տաք հայրենիքի համար։ Մեր ուժը մեր միասնության մեջ է։ Արտաքին գործերի փոխնախարար Ռոբերտ Հարությունյանը խոսելով այն մասին, որ շատ գործարարներ Հայաստանում ներդրումներ կատարելուց խուսափում են, քանի որ համարում են պատերազմող երկիր ուստի եւ ռիսկային ներդրումների համար, ասաց. Մենք պետք է ավելի ուժեղ, ավելի մեծ ջանքեր կիրառենք, որպեսզի կարողանանք բացատրել, որ իրականությունը կամ իրադարձությունները Հայաստանում չեն եղել եւ Հայաստանը որպես ներդրումներ իրականացնելու միջավայր բավականին բարենպաստ միջատեղ է։ Օտարերկրյա ներդրումների ցուցանիշները սակայն փաստում են, որ կամ բացատրել չի հաջողվել, կամ իրականում Հայաստանն այնքան էլ բարենպաստ չէ, հաշվի առնելով բազմաթիվ բարձրաձայնումներ կոռուպցիոն բարձր ռիսկերի, հովանավորչության մեխանիզմի եւ դատական համակարգի նկատմամբ անվստահության մասին։ Ինչ վերաբերում է Հայաստանից կապիտալի արտահոսքին, որ ընդդիմադիր գործիչների եւ տնտեսագետների կանխատեսմամբ նոր հարկային օրենսգրքի ընդունումից հետո կավելանա, ասաց. Արտահոս տեղի ունենում նաև բոլոր մնացած երկրներից։ Խնդիրն անում է ինչ նպատակով է այդ բիզնեսը գնում, այդ գումարը գնում դուրս։ Դա բիզնես հնարավորություն է, որ ստեղծում է դրսում, թե դա ուղղակի հարկերից փախնել է նշանակում։